հաստատված խաղի կանոնները, նաև ֆորմալ խաղի կանոնները առայն, որ հաղթողը ստանում է ամեն ինչ, այսինքն զրոյական արդյունքով խաղ, որ ամեն ինչ կամ ոչինչ։ Հայաստանի քաղաքական համակարգում այդպիսի ուժերի հարաբերակցություն ունենալը, պատկերացնել, որ դա նորմալ իրերի բնույթն է լինելու, նորից իմ կարծիքով իրատեսական չի, որտեղ անցած 30 տարիները նորից ապացուցել են, որ Հայաստանում հասարակությունը, երբ որ քվեարկում եք ուսակցությունների կողմից, չի եղել այնպիսի դեպք, որ մեկ ուսակցություն, 95 թվականից ունենք համամասնական ընտրակարգ, որ մեկ ուսակցություն մնական ճանապարհով ստանա ձայների մեծամասնություն 50%-ից ավելը։ Միակ բացառությունը դա 2018 թվականի դեկտեմբերի ընտրություններն էր, որ նորից կոնկրետ շատ դրամաբանություն է և ավելի շատ բացառություն է, քան օրինաչափություն, և դա պայմանավորված էր նույն հեղափոխության և այդ հեղափոխության մանդատի, ուժեղ մանդատի հետ, որի արդյունքով և ձևավորվել է այսօրվա ազգային ժողովը, և այս ազգային ժողովի խնդիրն է հենց վերափոխել այդ խաղի կանոնները։ Իսկ այդ խաղի կանոնների մի կարևոր մասն է նաև այս ընտրական ամբողջ փոփոխությունների համակարգում, մի մասն է նաև կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունները։ Ես երկու նախադասությամբ նաև կուզեմ բացատրել դրամաբանությունը, թե ինչ ենք մենք այստեղից սկսում, որովհետև ընտրական բարեփոխումների մասին ազգային ժողովը նոր ընտրված, ազգային ժողովի խոսակցությունները մենք սկսել ենք ծավալել մարտ ամսից սկսած, կարելի ասել ազգային ժողովի ձևավորման հաջորդ ամսվանից։ Եվ ինձ էլ առանձին ետապներում աշխատանքի տեմպը դուր չի եկել, այդուհանդերձ մենք հիմա արդեն հասել ենք մի փուլի, երբ որ մեր գործընկերների հետ, այստեղ ես հղում եմ կատարում ընդդիմադիր ֆրակցիաների հետ, մենք պարբերաբար նախ ունենք գործողությունների պլան և հերթականություն, առաջնահերթություններ, և ունենք պարբերական հանդիպումներ, և ունենք նաև ֆորմատ, որտեղ ներգրաված են բացի խորհրդարանական խմբակցությունները, նաև հասարակական կազմակերպություններ և որոշակի պարբերականությամբ նաև արտախորհրդարանական ուժեր, և մեծ հաշվով նաև առաջարկությունների համար, հարթակ և խողովակ է ստեղծված բոլորի համար, բոլոր քաղաքացիների, բոլոր հետաքրքրվածների համար։ Ինչու կուսակցությունների մասին օրենք և քարոզարշավ, որովհետև նորից համատեղ քննարկումների ընթացքում մենք եկանք այն եզրակացության, որ որքան էլ որ ֆունդամենտալ են ընտրակարգի հետ կապված փոփոխությունները, որոնց շուրջ են մեծ հաշվով կա բավական միասնական մոտեցում, նույն չգիտեմ, ռեյտինգային, այսպես կոչված համակարգի փոխելու անհրաժեշտության հետ կապված և այլն, մենք օր առաջ պետք է փորձենք բարելավել, էապես նաև վերափոխել կուսակցությունների հետ կապված կարգավորումները, որովհետև այսօր իսկ ունենք քաղաքական դաշտ ձևավորելու համար նպաստավորման պայմաններ ստեղծելու խնդիր, որը երկարաժամկետ խնդիր է, որը պահանջելու է տարիներ, և որի հաջողությամբ է պայմանավորված լինելու նաև հաջորդ ընտրությունների ինչպիսին լինելը։ Շատ կարճ կուզեմ նաև կանգ առնել այն հանգամանքի վրա, որ մենք, կարելի ասել, նոր ավանդույթ ենք սկզբնավորում, այն, որ քաղաքական բնույթի ռեֆորմները պետք է տեղի ունենան, պետք է ծագեն, և ոչ միայն քննարկվեն, երբ որ արդեն որպես նախագիծ պատրաստ են, պետք է ծագեն հենց թիվ մեկ քաղաքական մարմնում, այդ մանդատ ունեցող մարմնում, այն է ազգային ժողովում։ Եթե անգամ առանձին դեպքերում դա կապված է որոշակի դժվարությունների հետ, ինստիտուցիոնալ կարողությունների հետ և այլն, առանցքային է, որ ազգային ժողովում եղած խմբակցությունները քննարկեն ուսակցությունների, ընտրությունների, հանրաքվեների և նման բնույթի հարցեր,
իրենց գործընկերների հետ եւ իհարկե նաեւ ընթացքում այդ ֆորմատը բաց լինի նաեւ խորհրդանից դուրս գտնվող ուժերի համար։ Ասելով մեր լսումները մեծ հաշվով նվիրված է լինելու մեր նախորդ երկու ամիսների քննարկումների միջանկյալ արդյունքների քննարկմանը։ Եվ երբ որ ասում եմ միջանկյալ արդյունքներ, ես նախ եւ առաջ նկատի ունեմ հայեցակարգը, որ ներկայացվելու է հաջորդ թիվ եւ որը թե ուղարկվել է այլ փոստով, թե հասանելի է այդ տպագիր եղանակով եւ կարող եք վերցնել եւ ծանոթանալ։ Բացի դրանից մենք ընթացքում ծանոթանալու ենք ԵԱԿ ժողովրդավարության ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի Շմիկի կարծիքին, որը մենք խնդրել էինք այս լուսումներին առաջ պատրաստել գործող օրենքի հետ կապված, այսինքն եթե ծանոթանանք օրակարգին, դրամաբանությունը հետեւյալն է. Նախ մենք փորձելու ենք խնդիրները իդենտիֆիկացնենք, հետո բաժանելու ենք մի քանի բլոկերի, մի քանի բաղադրիչների, ներքին ժողովրդավարություն, ուսակցությունների ֆինանսավորում, ֆինանսավորման վերահսկողություն, իսկ ամենավերջում նաև ունենալու ենք այսպես ամբողջ այս քննարկված նյութի հետ կապված ելույթների և հարցապատասխանների ֆորմատ։ Եթե օրակարգին ծանոթանաք, տեսնեք, որ մենք այնտեղ ունենք 3 դրվակ, որտեղ նախատեսված է հյուրերի ելույթների համար։ Ելույթներ ունենալու համար ես ձեզ պետք է խնդրեմ, որպեսզի թղթի վրա գրեք ձեր անուն, ազգանունը, նաև որոշեք, թե այդ 3 թեմաներից, 3 բլոկերից, թե որն է ավելի նպատակահարմար ձեր ելույթը, վերջին ընդհանրականներ, առաջինը վերաբերվում էր ներքին ժողովրդավարությանը, կուսակցությունը ավելի ներառական դարձնելու, գրանցման հետ կապված խնդիրներին և գործունեության պայմաններին կուսակցությունը, իսկ երկրորդը արդեն ֆինանսական բլոկին, ֆինանսավորում և ֆինանսավորման նկատմամբ վերահսկողություն։ Դուք ձեր ասելիք ավելի լավ գիտեք, որոշեք, թե որ հատվածում եք, փոխանցեք կարգ ուղարությանը և ըստ գրանցվածների քանակի մենք արդեն կարողանանք որոշել նաև ելույթների տևողությունը։ Ես հույս ունեմ, որ յուրաքանչյուր առնվազն 3 կամ գոնե 5 րոպե հնարավորություն կունենա ելույթ ունենալ, բայց նա նաև կախված է, թե քանի հոգի գրանցված կլինի։ Մենք ունենք նաև այսպես թեմատիկ զեկուցողներ, որը բաժանված է էլի իմ նշած ուղություններով, ում խոսքը մեզ հնարավորություն կտա կառուցված հաղորդել այսօրվա քննարկումներին։ Ես ձեր համբերությունը չեմ չարաշահի, կարծես թե ժամանակի մեջ բավական լավ տեղավորվում եմ և կամփոփեմ իմ խոսքը նաև շնորհակալություն հայտնելով։ շնորհակալությունս ուզում եմ հայտնել նախ բոլոր խմբակցություններից, իմ գործընկերներին, ովքեր աշխատանքային խմբում մասնակցել են անցած շաբաթներին, պարոն Բագրատյանն այստեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից, պարոն Սիմոնյանն Կարեն այստեղ Լուսավոր Հայաստան կուսակցությունից, խմբակցությունից, իմ գործընկերներն են, նաև իմ քալից, ովքեր ակտիվ մասնակցել են, Նիկի Նազարյանը միացավ մեզ, աշխատանքային խմբի մաս կազմող բոլոր հասարակական կազմակերպություններին և անհատ փորձագետներին, ովքեր հավասարի պես և անշահախնդիր կերպով մասնակցել են մեր քննարկումներին, առաջարկ ներկայացած բոլոր քաղաքացիներին, որ օնլայն հարթակի միջոցով ստացել ենք, և նաև կազմակերպություններ, որտեղ առաջարկների մասը նաև եկել է կուսակցություններից և հասարակական կազմակերպություններից, և վերջապես մեր միջազգային գործընկերներից, ովքեր նույնպես շատ ակտիվ և ներգրաված են եղել, ԵԱԿ-ի Վենետիկի հանձնաժողովից մենք այսօր ներկայացուցիչ ունենք, բայց պրոցեսի մասին տեղյակ են, ընդամենը մի քանի շաբաթ հետո արդեն կգան նաև նախագիծը գնահատելու հետ կապված աշխատանքներ իրականացնելու, ընտրական համակարգերի միջազգային հիմնադրամ, IFS-ին իր աջակցության համար, Ֆիդրիխ Էբերտ հիմնադրամին հատուկ շնորհակալություն, և կամփոփեմ նաև ասելով, որ աշխատանքային խմբի մաս էին կազմում նաև պետական հաստատությունների ներկայացուցիչներ, արտադրության նախարարի տեղակալն է այստեղ, մարդու իրավունքների գրասենյակից ներկայացուցիչներ են ներկա գտնվել, կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Այսքանը, շնորհակալություն, հիմա մենք կսկսենք մեր աշխատանքները։